Սամվել ջան, բարի օր։ Ինչ ես անում։ Ինչով։ Ուսումնասիրեցով։ Մի քիչ կպատմես այդ ուսումնասիրության այդ մասին։ Ո՞նց ուսումնասիրեցիր, ինչ նկատեցիր։ Ուսումնասիրեցով եմ նայում։ Նոր մի տերևի վրա ուժուր բլոճներ տեսա։ Ահա։ Եվ ինչ ես կարծում այդ բլոճիկները որտեղից։ Բլոճիկները տերևի վրա էին։ Իսկ առանց խոշորացույցի անզեն աչքով երևում է։ Չէ։ Չէ, հնի մի հատ են նայ, տեսնեմ ոնց ես օգտվում խոշորացույցից։ Բան չեմ տեսնում տերևի վրա մաքուր։ Բան չես տեսնում, էլ ինչ կպատմես։ Իսկ աշունը տեսնում ես խոշորացույցով։ Առանց խոշորացույցի էլ։ Իսկ ինչպիսին նա աշունը։ Շատ լավ, շնորհակալ ուսումնասիրությունը։ Երեխեք ջան, ինչ եք անում։ Մենք ուսումնասիրում ենք ջուրը։ Ջուրը եւ ջրի մեջ ինչ եք նկատել։ Մրցուն են բռնել։ Հիմա այդ մրջունին նայ խոշորացույցով տեսնենք։ Այլ խոշորացույցով նայ մարի, տեսնենք ինչ ես նկատում։ Նարնջակույնը ստերեբով ջրից ոտիկը մանր ասած։ Արի զատիկին եք ուսումնասիրում։ Էս ինչ եք գտել։ Ես եմ գտել։ Ինչ ես գտել։ Ես եմ գտել։ Զատիկ։ Հələ ուրա ես քրեսլոտ։ Բասեք։ Հələ գտա։ Մի կրվեք հերթով, հերթով նայ։ Գնա։ Մարի։ Մարի, հələ բայ։ Ես։ Ջան։ Ջան ես տրնում։ Երեխեք ֆորտերենների վրա ուշադիր նայեք, լիքը մանրեք։ Իսկ մանրեն ի՞նչ է։ Տերեն։ Փոքր բլոճա, որ ուտես կգնա փորիկում եք ու փորը ուտելով։ Մարդ կջերի ուտես կգա։ Միակ էտել եմ տեսնում բլոճը։ Շատ մանր է։ Նայ փոքրն է։ Անկալիպսին է։ Ջան։ Տերե փոք փոք է։ Այդ ծորեն է։ Երեխեք ի՞նչ եք անում։ Նայում ենք խոշորացուցից։ Ու ինչ բացահայտեցիք։ Որ խոդերը շատ սիրուն են ու ինչ-որ սպիտակ լաներ էին ուրագին։ Իսկ առանց խոշորացույցով դա չես տեսնում։ Ոչ։ Չէ, մի հատ էլ նայեք, տեսնենք էլ ինչ բացահայտեցիք։ Հələ դու։ Ամե խոշորացույցը մի քանի անգամ մեծանում է։ Ոտնակ։ Հավա։ Բայց եթե լվանար, բան է։ Կարելի է սարքել ուտել։ Դու որտեղից գտար սունկը։ Սունկը գնա, ես այնտեղից։ Այնտեղ լիքը կա։ Շատ սունկեր կան։ Այո։ Հիմա խոշորացույցով որ նայում ես, ի՞նչ ես տեսնում սունկի վրա։ Ես տեսնում սունկը որ շատ կեղտոտ է։ Եթե լվանար կլինի մաքուր։ Գիտես, չէ՞ որ սնկերը ուտել չի կարելի, պատահական սնկեր չի կարելի հավաքել ուտել։ Այո։ Եթե պատշկաներով է, դա վատ է։ Կարող է մարդը ուտի ու մահանա։ Այո, ըհը, ճիշտ է։ Ջան։ Ինչ ես գտել, տղես։ Ուտելիք փշատա դա, գիտես։ Հələ արի գտնում։ Ինչ ես նայում։ Դու ինչ ես գտել։ Հələ արի Նայում եք, Մարիա։ Ինչ եք տեսնում խոշորացույցով։ Մեկի մրցին ուտում։ Աբրիկ։ Արին, դու ինչ տեսար խոշորացույցով։ Նայեցիք խոշորացույցով։ Լիլ, դու նայել ես խոշորացույցով։ Ջան։ Չեք նայում։ Մոխի։ Եվ ինչ եք նկատում։
Նկատում ենք, որ թունավոր է։ Թունավին չի ձեզ ակացրիք, որ թունավոր է։ Մի վարկյա։ Ոտքով անեք, որշի շնչեք թունավորը։ Հա, իսկ եթե չշնչեք, այսինքն ինչը սև է, ուրեմն թունավոր է։ Սունկավոր թունավոր է, սունկավոր ոչ։ Իսկ ինչպես ես պարզում, թունավոր է, թե ոչ։